Վրաստանի իշխանությունները պնդում են, թե նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլին ավելի քան 10 տարի առաջ իր ենթակաների հետ մահապորձ է կազմակերպել մեծահարուստ գործարար ընդդիմադիր հայացքներով հայտնի Բադրի Պատարկացիշվիլիի դեմ։ Որպես մեղադրանքի հիմք, երեք Վրաստանի գլխավոր դատախազությունը հրապարակեց դեռ 2007-ին գաղտնալսված մի շարք զրույցների ձայնագրություններ, որտեղ ըստ իրավապահների սահմանադրական անվտանգության դեպարտամենտի աշխատակիցները Սաակաշվիլիի հրահանգով ծրագրում են մահապորձի մանրամասները։ Դատախազությունը պնդում է, թե կասկածյալները կապ են հաստատել Պատարկացիշվիլիի թիկնապահներից մեկի հետ, փորձել են տեղեկություններ ստանալ միլիարդատեր գործարարին սպասարկող անձնակազմի վերաբերյալ և ծրագրել այնպիսի սպանություն, որ նրա մահը բնական թվա։ Պատարկացիշվիլին մահացել է 2008-ին, 52 տարեկանում Լոնդոնում գտնվող իր առանձնատանը։ Դատաբժշկական փորձաքննությամբ վաղահաս մահվան պատճառ է դարձել սրտի կաթվածը։ Մահվանից 2 տարի առաջ Պատարկացիշվիլին սկսել էր քննադատել Միխայել Սաակաշվիլին, առաջադրել էր իր թեկնածությունը Վրաստանի նախագահական ընտրություններում, զբաղեցնելով երրորդ հորիզոնականը։ Սաակաշվիլին կտրականապես հերքում է այս մեղադրանքները։ Երեկոյան ելույթն անելով Facebook-յան իր էջում նախկին նախագահը պնդել է. Ձայնագրությունները կեղծ են, մեղադրանքները ապաշնոր բեմադրություն։ Ըստ այդ ձայնագրության, դեպարտամենտի երկու աշխատակիցներ իրար հետ խոսելով ասում են, Սաակաշվիլին տեղյակ է։ 2007-ին որևէ պաշտոնյա ինչ էլ լիներ, ինձ անուն ազգանունով չէր դիմի։ Կասեին առաջինը, նախագահը, բայց ոչ Սաակաշվիլին։ Նրանք, որ աշխատել են այդ համակարգում, կհավաստեն դա, ինչպես նաև կասեն, որ իմ կողմից նման հրահանգ ընդհանրապես չէր կարող լինել։ Սաակաշվիլին պնդել է, մեղադրանքը քաղաքական ենթատեքստ ունի։ Իշխանություններն անհանգստացած են, քանի որ իր հիմնադրած կուսակցության թեկնածուն օրորի ամրապնդում է դիրքերը հոկտեմբերի վերջին կանալիք նախագահական ընտրություններում։ Զրույցի մասնակիցները այժմ ձերբակալված են, պաշտոնյական լիազորությունները չարաշահելու մեղադրանքով։ Չի բացառվում, որ իշխանությունը ուղղակի ստիպել է նրանց նման զրույց բեմադրել։ Սաակաշվիլի դեմ այս աղմակարույս ձայնագրությունը հրապարակվել է հոկտեմբերի 28-ին կանալիք նախագահական ընտրությունների շեմին։ Դրանից 2 օր առաջ էլ ընդդիմադիրներն էին շրջանառության մեջ դրել բանտում գաղտնալսված մի ձայնագրություն, որտեղ նախկին դատախազ Միրզա Սուբելյանին մեղադրանքներ էր հնչեցնում գործող իշխանությունների հասցեին և պնդում, վրացական երազանքին վարկաբեկող բազմաթիվ փաստեր ունի, բավական է դրանցից 1-2-ը հրապարակի և տեղում հազարավոր մարդիկ բողոքի ցույցի դուրս կգան պաշարելով Ռուսթավ Պողոտան։ Դեռևս գործող նախագահ Գյորգի Մարգվելաշվիլին, որ այս անգամ չի առաջադրել իր թեկնածությունը, նախորդին քննադատել է նախընտրական այս արշավը փաստելով։ Մեկը մյուսին հաջորդող այդ գաղտնալսումները կարող են լուրջ հարված հասցնել հանրության վստահությանը պետական ինստիտուտների նկատմամբ։